Բարև ձեզ հերոստատի բարեկամներ, եթերում անշրջանակ կտավ հերոստա ծրագիրն է։ Ձեզ նմանապես ողջույներս իմ ապագա գեղանկարիչ կոլեգաներ, տաղանդավոր բարեկամներ։ Ըստ Պարուշ Սևակի բանաձևման արվեստագետը, տվյալ դեպքում բանաստեղծը, Աստծո քարտուղարն է։ Իհարկե Սևակի ձևակերպումը միանգամայն ճիշտ է, ես համամիտ եմ, բայց ինչ որտեղ գտնում եմ, որ արվեստագետը քարտուղար չէ, տվյալ դեպքում գեղանկարիչը քարտուղար չէ, որովհետև քարտուղարը դա կատարող է, երկրորդն է, գնացողի ետևից գնացողը, մինչդեռ իմ խորին ամուսնամբ արվեստագետը նույն արարչագործն է ուղակի երկրի վրա, Աստծո կողմից ստացած այդ արարչագործական ուրեմն կարողությունները։ Եվ Աստված եթե 7 օրում ստեղծեց աշխարհը ու դրանով ավարտեց իր ստեղծագործությունը, անհիշելի ժամանակներից արվեստագետը արարում է իր աշխարհը, բայց այդպես էլ ավարտին չի կարողանում հասցնել, ինչու, որովհետև մեջտեղ կա ձգտումը կատարյալին։ Հետևաբար, որքան արվեստը տրվում է մարդուն, նույնքան հեռանում է մարդուց։ Այդպիսի մի գեղանկարիչ, ով արարչագործությամբ է զբաղվել միջնադարյան գեղանկարչության մեջ, իտալական գեղանկարչության մասին է խոսքը, այդ գեղանկարիչը եղել է Միքելանջելո Մերիզի դա Կարավաջո։ Մենք գիտենք, թե դա մասնիկը ինչ է նշանակում, Լեոնարդո դա Վինչի, Վինչեցի Լեոնարդո, Ջորջո Բարբարելի դա Կաստելֆրանկո, այսինքն Կաստելֆրանկոից Ջորջո, Մերիզի դա Կարավաջոն, ուրեմն Միքելանջելոն Կարավաջոից։ Բայց աշխարհին հայտնի է, շատ գործածական է ուղղակի Կարավաջո անունը։ Կարավաջոյի մասին մենք կենսագրական շատ սուղ տեղեկություններ ունենք, և դա էլ ընդամենը իր ժամանակի ոստիկանական ուրեմն Մատյաններում եղած գրառումներից, ինչու, որովհետև Կարավաջոն ապրել է հախուռն կյանք, բոհեմական կյանք, շատ բարդ բնավորության տեր մարդ է եղել, շատ հակասական էություն, սիրել է գնարբուկների տարվել, ինչպես ֆրանսիական, նույն ժամանակաշրջանի ֆրանսիական պոեզիայում Ֆրանսուա Վիոնը։ Կարավաջոն ուրեմն հախուռն կյանք է ապրել, և նույնիսկ մի ծեծկորտուքի ժամանակ դանակահարել է մարդու, մարդ է սպանել, փախուստի է տվել, թափառական կյանք է վարել, և կյանքը ավարտել է 39 տարեկանում։ Ասեն, որ ընտանիք չի ունեցել, երեխա չի ունեցել, նրա ժառանգությունը համարվում է նրա թողած անզուգական աննման կտավները աշխարհի մեծ շատ հայտնի թանգարաններով մեկ սփռված։ Կարավաջոն ինչու այսպիսի հետագից է թողել, անզուգական հետագից է թողել ոչ միայն իր ժամանակակիցների վրա, այլև իրենից հետո ապրած և իտալացի, և եվրոպական տարբեր երկրներում ստեղծագործած նկարիչների արվեստի վրա։ Նույնիսկ հոլանդացի հզոր Ռեմբրանտը բավականին բան է սովորել Կարավաջոյից, որովհետև Կարավաջոն այն նկարիչն է, որ ստեղծեց իր վրձնելու տեխնիկան և համակարգը։ Նա առաջինն էր այն նկարիչներից, ով առաջին պլանը լուսավորեց, իսկ հետին պլանը մտնեցրեց, ստեղծելով լույսի և ստվերի հակադրություն, ինչը դիտողի ուշադրությունը ավելի է կենտրոնացնում լուսավորված հատվածի վրա, իսկ նկարի
կոմպոզիցիոն կենտրոնը իր մեջ ամփոփում է տվյալ ստեղծագործության հիմնական ասելիքը։ Կարավաջոյի տեխնիկայի հիմնական մասը կամ կարևորագույն շտրիխը դա է, որը նա կիրառել է եւ մեծ ազդեցություն է թողել հետագա դարերում ապրած նկարիչների վրա։ Կարավաջոյի այս տեխնիկան շատերն են յուրացրել եւ այդ Կարավաջոյի համակարգին հետևողները կոչվել են Կարավաջիստներ, իսկ ուղղությունը ինքը կոչվել է Կարավաջիստ եւ տևել է մոտ 200 տարի։ Կարավաջոն շատ էր օգտագործում հայելին եւ նա ասում էր, որ այն ինչ պատկերվում է հայելու մեջ, այսինքն արտացոլվում է, ապա պետք է ուշադրություն դարձնել հենց այդ մասին եւ նկարում կենտրոնանալ հենց այդ հատվածի վրա։ Շատ լավ, ճիշտ է։ Կարավաջոն, պիտի ասեմ, որ համաշխարհային գեղանկարչության մեջ մեծ նորարար էր։ Այն առումով, որ նատյուրմորտը որպես ժանր առանձին չի եղել մինչև Կարավաջո։ Կարավաջոն իր արվեստով ստեղծեց, հիմնադրեց նատյուրմորտի ժանրը, նաև կենցաղային ժանրը։ Միևնույն ժամանակ Կարավաջոն գեղանկարչություն բերեց ռեալիզմը, մինչ Կարավաջո չի եղել ռեալիստական իրատեսական ուրեմն գեղանկարչական ստեղծագործություններ։ Կարավաջոն է արել։ Կարավաջոն իր բնորդներին վերցնում էր իրական կյանքից։ Նա կարող էր շուկայից արել է այդպիսի բան, շուկայից տարել է մի տղայի իր արվեստանոց եւ նրան վրձնել որպես հիվանդ Բաքոս, այդպիսի մի նկար ունի։ Կարավաջոյի նատյուրմորտը, իհարկե, նատյուրմորտ գիտեք, որ նշանակում է մեռած բնություն, եւ իտալերեն եւ ֆրանսերեն։ Կարավաջոյի նատյուրմորտը ինքը իրենից ներկայացնում է մրգերի կոմպոզիցիա, բայց հետագայում ֆրանսիացի Ժան-Բատիստ Շարդենը նատյուրմորտ հասկացողությունը շատ ավելի ընդլայնեց, կիրառելով ժանրի մեջ կենցաղում մարդու շրջապատող բազմաթիվ առարկաների կոմպոզիցիաներ, և դրանք նույնպես կոչվեցին նատյուրմորտ։ Կարավաջոյի չուլերներ նկարի մեջ մենք ինչ ենք տեսնում։ Տեսնում ենք մեծահարուստ, կիրթ դաստիարակված մի պատանի, ոչ իր կամքով, նրան այսպես խափեությամբ խաղի մեջ են քաշել երկու շուլերներ։ Նրանցից մեկը նույն այդ պատանու տարիքակիցն է, նստել է և խաղում են։ Իսկ մյուսը, որ շատ ավելի տարիքով է, կանգնել է երիտասարդի թիկունքում, թաքուն ծիկրակում է նրա խաղաթղթերը և մատներով հուշում է իր ընկերոջը, թե ինչ խաղաթուղթ ունի իր հակարակորդը։ Կարավաջոյի նկարի մեջ ամենակարևոր շտրիխը այն է, որ այդ շուլերը, տարիքով շուլերը, երեք մատը այսպես պարզել է, իբր թե մատներով ցույց է տալիս խաղաթուղթը, բայց Կարավաջոն կիրառել է մի հետաքրքիր նյուանս, այդ մարդու ձերքին ձեռնոց է, մատները մաշած է, քրքրված ձեռնոց է, թվում է, թե նա սոցիալական վիճակ է ընդգծում, հեղինակը, չէ, այս մարդը այնքան է այդ մատներով աչպարարություն արել, այնքան է շուլերություն արել, որ անգամ ձեռնոցը քրքրվել է, մաշվել է, այսինքն այս մարդը որպես էություն անուղելի է, նրա միայն մահը կարող է դարձի բերել, իսկ մյուսը, որ երիտասարդ է, իր թիկունքում էլ պահել է ավելորդ խաղաթղթերը, այսինքն շուլերություն է անում, նրա հայացքից մենք տեսնում ենք, որ առաջին քայլերն է անում այդ կեղտոտ ճանապարհին, այսինքն նա դեռ ի վիճակի է դարձի գալու։ Նկարներից մեկը սա է։ Կարավաջոյի այդ նկարի թեմատիկ շարունակություն կարող ենք համարել նաև նրա մյուս նկարը, որը կոչվում է Գուշակուհին, նկարը պատկերված
պատանին հմայված էր գուշակուհու գեղեցկությամբ եւ չեր նկատում թե ինչպես է գուշակուին թաքուն հմայված է գուշակուհու գեղեցկությամբ եւ հալած յուղի տեղ ընդունում է այդ կնոջ շողոմ խոսքերը եւ այնքան է հիպնոսացել որ նույնիսկ չի նկատում թե ինչպես այդ գուշակուհին իր մատից փախցնում է հանում է մատանին ճիշտ է նկատել Կարավաջոյի մյուս նկարը որ ես շատ սիրում եմ եւ նկարի մեջ ինքը շատ մեծ նորություն ունի դա Աբրահամի զոհաբերությունը կտավն է Աբրահամը իր որդուն որոշել է զոհաբերել հանուն Աստծո որովհետև Աստված նրան չեր հավատում հավատքի հետ կապված որոշել է մորթել իր որդուն եւ կտավի շրջանակի մեջ ներ է խուժում հրեշտակը որը ձերքով բռնում է Աբրահամի ձերքը մատնացուց անելով որ հարկավոր է մատաղացու ոչխարին գարանը մորթել Նկարը հենց նրանով է գեղեցիկ, որ մենք տեսնում ենք հրեշտակի մարմնի կեսը, շարունակությունը չկա շրջանակի մեջ, կտավից դուրս է եւ թողնում է այն տպավորությունը, թե հենց այս պահին, այս աչքաչպելու մեջ, այս ընթացքում է հրեշտակը մտել կտավի մեջ, այսինքն մեծ շարժում է ապահովում հենց այդ դետալը։ Պիտի ասեմ, որ սա նույնիսկ հետագայում 19-րդ դարի երկրորդ կեսում իմպրեսիոնիզմ ստեղծած գեղանկարիչներից շատերը հենց մեկը Կլոդ Մոնեն իր որոշ նկարների մեջ կիրառել է այս դետալը Աբրահամի զոհաբերություն նկարի մեջ նաև կա մի հետաքրքիր շտրիխ եւս մենք տեսնում ենք լույսը Աբրահամի վրա Բայց լույսի աղբյուրը չկա նկարի մեջ։ Սակայն մենք զգում ենք, որ այդ լույսի աղբյուրը մոտիկ ինչ-որ մի տեղ է, դա Աստծո լույսն է։ Այսպիսի բաներ Կարավաջոն է արել առաջինը եւ հենց դրա շնորհիվ էլ նա ուրեմն մեծ ազդեցություն է թողել հետագա ժամանակաշրջանի նկարչության զարգացման վրա։ Ճիշտ է, որ Կարավաջոն Հիսուսին է նկարել իր կերպարանքով, ասելով, որ յուրաքանչյուրիս մեջ Հիսուսն է ապրում։ Այո, պիտի ասեմ, որ միջնադարյան գեղանկարչության մեջ բազմաթիվ նկարիչներ վրձնել են Քրիստոսի խաչելությունը, խաչից իջեցնելը, բոլորի մոտ կա, բայց Կարավաջոն առաջինն է, ով Քրիստոսին վրձնել է իր դեմքով։ Ցույց տալու համար Քրիստոսի մեծությունը, ցույց տալու համար, որ Քրիստոսը երկնային էակ չէ, երկրային մարդ է, նա մեր հարազատն է, մեր մերձավորն է, մեզանից յուրաքանչյուրի մեջ ապրում է Քրիստոսը, եւ յուրաքանչյուրը Քրիստոսի նման է, կրելով իր խաչը։ Նույնիսկ Մարիամի մահը այդպիսի նկար ունի։ Մարիամի մահի մահը նկարը վրձնելու համար գետում ինքնասպան եղած մարմնավաճառ աղջկա է բերել իր տուն դիակը, որպեսզի վրձնի այդ կտավը։ Մտադրությունը այն է եղել, որ Մարիամ Աստվածածինը ծնել է Քրիստոսին, բայց յուրաքանչյուր կին ինքը մի Մարիամ է, որովհետև ինքը ունակ է մարդ ծնելու, արարելու, կյանք ստեղծելու։ Նրա համար գոյություն չի ունեցել մարմնավաճառ հասկացողությունը։ Պետք է ասեմ, որ կա նկար այդ թեմային աստվածաշնչյան այդ թեմային շատերն են դիմել։ Կոչվում է անառակ կինը, երբ անառակ կնոջը որոշում են քարկոծել եւ Քրիստոսը ասում է՝ «Թող առաջինը քարն ետինա, ով անմեղ է»։ Ու մարդիկ հեռանում են, Քրիստոսը այդ կնոջը ասում է՝ «Դու ազատ ես, գնա, բայց այսուհետ մեղքեր չգործես»։ Հիշում եք։ Այս նկարներից մեկը երկար ժամանակ համարվել է Կարավաջոյի ստեղծագործություն։ Այնինչ իրականում այդ նկարել էր Գվերչինոն։ Գվերչինոն իտալերեն նշանակում է շիլաչք, աչքը շիլ, ինչպես Բոտիչելին նշանակում է տակարիք։ Գվերչինոն եղել է Կարավաջոյի ժամանակակից 20 տարով փոքր էր։
Կարավաջոն ծնվել է 1571 թվականին, մահացել է 1610 թվին, այսինքն ուղիղ 100 տարի հետո քան Բոտիչելին, Բոտիչելին էլ 1510 թվականին է մահացել, իսկ Գվերչինոն ծնվել է 1591 թվականին, բայց եղել է Կարավաջոյի հետևորդներից և նրա նկարած այդ անառակ կնոջ սյուժեն երկար ժամանակ համարվել է Կարավաջոյի ստեղծագործություն, այնինչ եղել է Գվերչինոյի նկարը, ինչպես նաև Կարավաջոն ունի մի նկար, կոչվում է Պողոս Առաքյալի չարչարանքը, նույն այդ սյուժեով շատերն են նկարել, բայց երկար ժամանակ Լեոնելո Սպադայի նկարը համարվում էր Կարավաջոյի ստեղծագործություն, նկարը միայն ռակուրսների մեջ է տարբերությունը, մնացածը շատ նման են, ինչու այդպես էին կարծում, որովհետև Լեոնելո Սպադան նույնպես հետևում էր Կարավաջոյի արվեստին, և քանի որ Լեոնելո Սպադան կտավի վրա ստորագրություն չէր թողնում, պարզապես նկարի մի անկյունում մի հատ սուսեր էր նկարում, շպագա, ուշադրություն չէր գրավում այդ շպագան, որը Լեոնելո Սպադայի ուրեմն ստորագրությունն է, այնպես որ Կարավաջոն հսկայական ազդեցություն է թողել միջնադարյան գեղանկարչության վրա, և այդ գեղանկարչությանը բերել է մի նոր որակի, ինչից սկիզբ է առնում ուրեմն ասացինք նատյուրմորտը, կենցաղային ժանրը, ռեալիզմը, և տեխնիկայի առումով բազմաթիվ նորարարություններ է արել, այո։ Աբրահամի զոհաբերություն նկարում կամ իդրվակ, երբ հրեշտակը մտնում է նկարի մեջ, բայց այն կիս հատ է տպավորություն է ստեղծվում, որ հենց նոր է մտնել նկարի մեջ, դա հենց Կարավաջիզմ ուղությունն է, դրանից է սկսում Կարավաջիզմ։ Չէ, Կարավաջիզմը այն լույսի և ստվերի հակադրության միջոցով ընդգծելն է առաջին պլանում գտնվող դետալները, ասելիքը, որովհետև որևէ մեկը մինչ այդ այդպիսի տեխնիկա չէր օգտագործում, այդպիսի մտածողությամբ կտավին չէր վերաբերում, ինքը ստեղծում էր օպտիկական այնպիսի խապկան, երբ դու ամբողջ քո ուշադրությունը կենտրոնանում է նկարի լուսավոր հատվածի վրա, իսկ յետին պլանի այդ մթությունը երկրորդական է համարել, Ռեմբրանտի գրեթե բոլոր նկարները այդ ոճի մեջ են, եթե ուշադրիր… Բայց Կարավաջոյից հետո է չէ սկսվել այդ ուղությունը, և նկարի մեջ ինչ-որ մեկը մուտք է գործում, տպավորություն է, որ նա նոր է մտել… Դե Կարավաջոն է ստեղծել, դա էլ է նրա մտահղացումների մեջ մտել, նա ես արել այդ շարժումը ապահովելու համար, հետագային Կլոդ Մոնեն ունի այդպիսի նկար, զբոսայգում կանայք կանգնել են, կնոջ շրջազգեստի կեսը չկա կտավի մեջ, գերմանացի նկարիչ Հանս Հոլբայն կրցերը ունի արքայի նկար, որի ձերքերը չկան կտավի մեջ, բացատրություն այն է, որ թագավոր ինչպես կարող է լինել շրջանակի մեջ, թագավորը լիազոր է, ամեն ինչով օժտված է, նրան հնարավոր չէ դնել շրջանակի մեջ, այս գաղափարները գալիս են Կարավաջոյից, այո։ Սովորաբար Կարավաջոն իր նկարները փոքր չափսերի էր նկարում, և դրանց գրունտը, կտավի գրունտը անում էր լուսավոր գույներով, բայց երբ մի անգամ նա պատվեր է ստանում մեզ չապերի, կարծում եմ, ինչքան հիշում եմ, 3 մետրանոց նկար պետք է նկարեր, քանի որ ժամանակը շատ սուղ էր տրված, չէր հասցնում, նա կտավի գրունտը մուկ գույների մեջ արեց, այդպիսով ժամանակ խնայելով, և միայն նկարում էր այն, ինչը որ լուսավոր էր, ընդգուցում էր միայն լուսավոր տեղերը, և դրանից հետո նա իր այդ նկարների հիմք դարձրեց, նկարելու ոչ դարձրեց, այսինքն արտահայտում էր միայն լուսավորը, մնացածը ուշադրություն չդարձնելու։ Վերջիվերջո կարևորը Էվրիկան է, թե Արքիմեդը ինչպես մտավ վաննայի մեջ և ինչքան ջուր թափվեց, դա մյուս կողմն է, դա խոհանոցայի մասն է, կարևորը, որ նա հայտնաբերեց, որ մարմինը
ինչպիսի ծավալ ունի, այնքան էլ ջուր պիտի թափի այդ ամանից։ Կարևորը այդ Էվրիկան է։ Հիմա Կարավաջոն թե գրունտը պակաս է եղել, ինչ է եղել, կարևորը նա ստեղծեց այն համակարգը, որը հետագայում մեծ ազդեցություն է թողել եւ իտալական, եւ եվրոպական նկատի ունեն ֆրանսիական, գերմանական, անգլիական, հոլանդական գեղանկարչության վրա։ Կարավաջոյի գեղանկարչության ազդեցությամբ է ի վերջո հոլանդացի Գերիտ վան Հոնթորստը, որ կոչում է գիշերային Գերիտ, որովհետև միշտ գրեթե գիշեր էր նկարում, Մոմիլ Լուիս գիշեր, դա նույնպես Կարավաջոյից է նա յուրացրել, որովհետև երկար ժամանակ ապրել է Իտալիայում և բնականաբար ուսումնասիրել է ժամանակաշրջանի գեղանկարիչների արվեստը ու հիացել է Կարավաջոյի արվեստով։ Եթե ուրիշ հարցեր չկան, թերևս այսքանը, թե պետ Կարավաջոյի մասին կարելի է շատ երկար խոսել։ Ես մոռացա Կարավաջոյի հուդիթի մասին խոսեմ։ Կարավաջոյի հուդիթը բավագույններից մեկն է այն առումով, որ հուդիթը, երբ մորթում է թշնամի զորավարը Հողոփեռնեսին, մարմինը ետ է քաշել, ինչու, որպեսզի այդ թշնամու կեղտոտ արյունը չցպնի իրենով։ Հրաշալի է մտածել Կարավաջոն այս կոմպոզիցիան կառուցելու ժամանակ։ Դե լավ, սիրելի իմ կոլեգաներ, եթե հարցեր չկան, այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում, եթերում մնացեք խաղաղությամբ, սիրելի հեռուստադիտողներ։